Կրակոցներ, դանակահարություններ, կրիմինալի վերադարձ Գյումրիի ընտրությունների ընթացքում։ Այս էր ՔՊ-ի ցանկացածը եւ բայց ստացվեց առավելագույն հակառակը։ Այս պահի դրությամբ շրջել եմ մոտ 27 տեղամասերով, տեսել եմ ներսում կատարվող իրավիճակը եւ ի զարմանս ինձ, ի փառքս ընդդիմությանը, ի փառք Աստված ընդդիմությանը, ընդդիմադիրները տեղում ներսում այնքան իրար հետ լավ էին, որ անգամ մի տեղ եղավ Վարդան Ղուկասյանի ներկայացուցչին հաց էին ուղարկել, տարավ Մարտունի Մարտուն Գրիգորյան ներկայացուցիչին, ըսավ՝ «Ապ քելեր լինենք, բրտուջում հաց ուտենք, նորից ներս մտնենք»։ То есть ընդհանրապես թշնամանք չկա, ժողովուրդ։ Մի տարվեք ՔՊ-ի սադրանքներին, մի տարվեք Քնարիկի պես սադրիչներին։ Քնարիկը այսօր արտահայտություն էր, ժողովուրդ։ Ուշադիր եղեք, ինչ է էս մարդը ասել։ Տեսաք, Նիկոլ քրվողներն ինչ եկան մեր շահումին խաթր, կայնան Նիկոլի կողքը։ Այս պահի դրությամբ միայն ճնշումները գործադրվում հենց Մարտուն Գրիգորյանի հանդեպ, Մարտուն Գրիգորյանի թիմից ձերբակալված մարդիկ կան անիմն մեղադրանքների եւ Ցիվիկ-էտ, Ցիլիկ-էտ, մի հատ Ցինիկ է, ինչ որ կայք կա, եւ Քնարիկը տիրաժում են այս լուրը, իբր թե տեսակ, տեսակ, ոչ, անմեղության կախավարկածից են մասին են մտածում, ոչ բան, սրանք լկտիաբար սկսել են միայն տարածել լուրեր։ Հստակ աղբյուրներից անգամ ինֆորմացիա ունեմ, որ Սարիկի ներկայացուցիչը ընտրել է Վարդան Ղուկասյանին։ Սա մի հատ խայտառակություն է, ՔՊ-ն կորցնում է Գյումրին եւ այս պահին գնում է թեժ պայքար։ ՔՊ-ն չի կարող հաղթահարել շեմը, ՔՊ-ն ունի մեկ նպատակ՝ ճնշել մեկ թեկնածուին եւ սլաքներն ուղղել մյուս թեկնածուի վրա, այսինքն որպեսզի թշնամանք բերի առաջ եւ դրա արդյունքում չկարողանան Գյումրիում կառավարություն ձևավորվել։ ՔՊ, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, խորը սխալվում եք, ձեր ուզածը չի ստացվի։ Այս պահից կլինեմ ուղիղ եթերում, համեցեք, խոսենք եւ միասին դաշտը կուսումնասիրենք։ Լավ եղեք, լավ օր բոլորիդ։